Ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Նինոց Մինդայում լայն տարածում է գտել ջերմոցների կիրառումը։ Առանձնակի գրավչությամբ, ծավալի մեծությամբ, հիմա արդեն ջերմոցում աճած բազմազան բույսերի տեսականիով աչքի է ընկնում Իրիցյանների կառուցած ջերմոցը։ Բազմերանգ ծաղիկների լայն տեսականին իրենց յուրահատկություններով գրավում են ցանկացած մարդու ուշադրությունը։ Իսկ ջերմոցում տիրող մաքուր օդն ու միապաղաղությունը այլ տեսակի հանգիստ մթնոլորտ են ստեղծում։ Այստեղ կոմնակի մարդկանց մուտքը արգելված է, սակայն մենք ունեցանք հնարավորություն մտնել ներս և տեսանկարահանել դրախտային այս անկյունը։ Աշխատից պետք է, ամեն ինչ պետք է ունես, եթե աշխատար արդյունքի կհասնես, գործեր ենք, հիմա էլ շինարարություններ ենք, հիմա էլ արդեն բույսն ենք տնգել, բույսը լավաճեց, ծաղիկներ առաջ էր, թիմ որ բանը մենք գիտեինք, ես գիտեի, լրիվ այդ բանով առաջնավորդվանք ու սկսեցինք այդ գործը։ Պոստանաբանջարանը կուլտուրաներ կան, նոր-նոր սկսել ենք, այդ էլ կլնի, արդյունքը չգիտեմ ինչ կլնի, ինչ ձևի կլնի բույսերը մնացած, տեսնենք, լավ կլնի, ինձ գտավա, եթե աշխատանք, քրդինք կենես, պետք է գործը լինի, ամեն ինչն այդպես է, քրդինք տապեցիր, գործը կլնի։ Տարբեր տեսակի ծաղիկներ ամահացրինք մեր կադրերում։ Իր անսովոր և յուրահատուկ կազմվածքով աչքի ընկան հաստաբուն վեր խոյացած մի քանի ծառեր։ Հետաքրքրությունից ելնելով հարցուփորձ արեցինք։ Պարզվեց դա բանանի ծառ էր։ Մեկ տարի առաջ փոքրիկ տնկին բերելով Բաթումից Իրիցյանները փորձել էին աճեցնել իրենց ջերմոցում։ Նրանց խոսքերով այդ պահին ցանկությունը եղել ուղղակի փորձարկել փոքրիկ բանանի տնկին։ Արդյոք այն կկարողանա մեծանալ և բազմանալ այնպես, ինչպես իրենց ջերմոցի ցանկացած բույս։ Արդյունքը շլացուցիչ էր։ Բանանի ծառերը այնքան էին ընտելացել իրենց նոր միջավայրին, որ արդեն հասցրել էին ծաղկել, հիմա նաև պտուղ տալ։ Բանանի մտաղացումը պատահական եղավ։ Մենք չենք գնացել հատուկ դրա համար, որ բանան ենք, որ տանգելու համար բերենք, ստեղ ինչ ասեմ, վրացիկ ծախենք, գնել ենք, փորձի համար տանգեցինք, եղավ էլի։ Արդյունքն էլ էս է, մենք էլ կսպասեինք հետաքրքիր էր մեզ համար, թե ինչ արդյունք ուտա մեր մոտ կլնի, թե չէ այս բանանը։ Ու եղավ, արդյունքը տեսանք, որ եղավ, առաջի պտուղը տվեց, հետագան չգիտեմ ինչ կլնի, ինչ չլնի, հետ էլ պարզ է, որ բերինք փոքր էր, տարի ու կես էլի, տարի ու կես է, տարի ու կես, հա։ Իսկ մշակման համար հատուկ ինչ որ չէ, չգիտեմ հատուկ ինչ տեխնոլոգիաներ կա, նույնչ ինչ որ մենք մշակում գնենք ստեղ նույն ծաղկին, նույն բանն էլ իրեն մշակում, ասենք ջրելը, վիտամինը, ինչ որ պարտանյութերը, իրան հիվանդությունը բուժելը բանը, նույն բաները ես գնեմ էլ, ինչ որ բան ծաղկին գնեմ էլ։ Բազմացնելու մասին մտածում եք։ Բանանը չէ, դժվար թե բազմացնեմ, չգիտեմ, կարող է, հլա հարց է, չգիտեմ ինչ կլնի, հարց է։ Վաճառելու համար չեք ուզում։ Չէ, չէ, այդ բանը չէ, այդ բանը չէ, որ բանը որ չիտես, ինչ է, ինչ չէ, էլ չես բանը, էլի, տարբեր հիվանդություններ կան բույսերի մեջ, ամեն բույս իրեն խնամք ունի, իրեն բան աշխատանքի ձև ունի, մերը մենակ ծաղիկն է, ծաղիկ արդեն գիտենք, մենք լավ գիտենք, ինչ պետք է անեն, բայց իրեն կարող է մեկ-մեկին հագասեն։ Ջերմ հյուրընկալությունը բնությունից առանձնացված այս անկյունը իր բազմապիսի ծաղիկներով ու նոր տնկիններով հիացրեց մեզ, իսկ ջերմոցի սեփականատերը խոստացավ բանանի առաջին պտուղները համտեսել մեզ հետ միասին։